Garnium ծաղկի առաջին խանութը 14 տարի առաջ հենց Կարինեն բացեց, բայց ժամանակ անց առողջական խնդիրներից արկադրված գործընթացը տարածքը հանձնեց։ Վերսկսել կիսաթողածը երազանք էր մնում, որ 8 երեխաների մայրիկը կյանքի կոչեց 2 ամիս առաջ սոցիալականներ առման եւ ինքնաբավ կես ապահովման միջոցառումների խթանման ծրագրով։ Հաղթահարելով ընտրության մի քանի փուլ դասընթացներ, հաղթող ճանաչվեց դրամաշնոր Շահեթ։ Հեժ մրցակցությունը մեղմ ասած, ինձ անհանգստացնում էր, ես մեկա չանցա, որտեղ ես շատ հոգնած մամա եմ, ես 8 երեխա մամա Մայեմ, բայց ինձ հանգեցին, ասացին ձեր բիզնես ծրագիրը, ու ես սպասում եմ, որ պիտի ասես չեք հանցել, հանգիստ եղեք, ասես դուք հաղթել եք, այդ ժամանակ ես չգիտեմ ինչ էի զգում, երեխեքին ասում եմ՝ հատ գրկեք ինձի, հատ գրկեք ինձի, շնորհավորեք։ 1.600.000 դրամ դրամաշնորի մի մասն արդեն ստացել է, հարսանյաց սրահներ ձևավորելու համար անհրաժեշտ պարագաներից որոշները գնել է, մյուս կեսով պակասը կլրացնի։ Դստեր հետ վերջնական տեսք են բերել նաև իրենց նորաբաց սրահի լոգոտիպը, պատվիրած այցեքարտերն էլ տեղ են հասել։ Վերցրելու մասին մար պատկերացնում ես, ես արդեն մեր երազանքի առաջի փուլն է, մեր խանութը աշխատելի է ըստ օրենքի, արդեն մենք ունենք մեր բրենդը։ Միասնական սոցիալական ծառայությունների Հայաստանի սոցիալական աշխատողների ասոցիացիայի հետ համատեղ իրականացվող սոցիալական ներառման եւ ինքնաբավ կենսապահովման խթանման ծրագիրը մեկնարկել է 2021-ից։ Ֆինանսավորողը Ճապոնիայի կառավարությունն է, համակարգողը Համաշխարհային բանկը։ Ծրագիրը իրականացվում է Արարատի, Արմավիրի, Լոռու, Շիրակի եւ Կոտայքի մարզերում։ Շահառուներն են անապահության գնահատման համակարգում ընդգրկված, կյանքի դժվարին իրավիճակում հայտնված բազմազավակ և ավել երեխաներ ունեցող ընտանիքները։ Օգնել ընտանիքներին դուրս գալ նպաստառուի կարգավիճակից, սեփական բիզնեսը հիմնել, ինքնուրույն եկամուտ ստեղծել ծրագրի հիմնական նպատակն է։ Նախապես պոտենցիալ 4000 շահառուի հետ մոտիվացիոն հարցազրույցներ են եղել, հաջորդող փուլերում ցանկը սեղմվել, վերջում ընտրվել է 300 ծրագիր, հաղթողները մինչև $4000 դրամաշնոր են ստացել։ Շատ հաճախ մեր քաղաքացիները նպաստառուի կարգավիճակում են հայտնվում, ոչ թե այն պատճառով, որ չեն ցանկանում աշխատել, այլ այն պատճառով, որ չունեն տարական հմտությունները, չունեն մինիմալ ֆինանսական միջոցները, որով պետք է սկսել զբաղվել ձեռնարկատիրությամբ, եւ այս ծրագիրը հնարավորություն է տալիս նրանց վերջիվերջո նաեւ իրագործել ինչ որտեղ իրենց երազանքը, կամ կարելի ասել մեր երազանքը, որ ունենանք ինքնազբաղ տնտեսապես ակտիվ քաղաքացի։ Կարինեն ամուսնու հետ ամեն օր Երևան է գալիս, մայրաքաղաքից Գառնի թարմ ծաղիկներ տանում, ոչ միայն իրենց համայնքի բնակիչներին է սպասարկում, հարևան Գողթից, Գեղարդից, Հացավանից էլ հաճախորդներ ունի, երեխաներն էլ միշտ կողքին են ունեցուկ, ով ինչով կարող է։ Հիմնականում PR եմ անում, գովազդում եմ, հաշվապահական այդ աշխատանքներն եմ կատարում։ Մեծ ընտանիքի մայրիկը մի մեծ երազանք էլ ունի Վարձակալած տարածքի փոխարեն սեփական ունենալ, գործի հաջողության հետ վստահ է, այդ օրն էլ վաղ թե ուշ կգա։